Գյումրիում բնակվող Ռուսաստանի քաղաքացի Դմիտրի Սեդրակովին ռուսական 102-րդ ռազմաբազայի ռազմական ոստիկանության ծառայողների կողմից ձերբակալելու մասին հաղորդում է ներկայացվել գլխավոր դատախազություն։ Հաղորդման օրենքով նախատեսված կարգով ընթացք է տրվել։ Ռուսական ռազմակայանի ոստիկանները փողոցում ձերբակալել են Գյումրիում բնակվող Սեդրակովին, թեև օրենքով նման լիազորություն չունեն։ Երևանի համար 94 մանկապարտեզի տնօրենը, մանկապարտեզի դաստիարակը, ինչպես նաև Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի կրթության, մշակույթի և սպորտի բաժնի պետն ազատվել են աշխատանքից, երբ համացանցում երեխաների նկատմամբ վատ վերաբերմունքի մասին ձայնագրություն է տարածվել։ Եվս 11 մանկապարտեզի տնօրենները ազատվել են աշխատանքից սննդի հարցում չարաշահումների վերաբերյալ ազգային անվտանգության ծառայության քննությունից հետո։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում կայացել է պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի գործով դատական նիստը։ Մեղադրող դատախազը հանդես է եկել Գագիկ Խաչատրյանին կալանավորելու մասին միջնորդությամբ։ Այս դատախազի քրեական գործը դատարան է ուղարկվել դեռևս 2020-ի օգոստոսին։ Այս տարվա ընթացքում նշանակվել է 14 դատական նիստ, որոնք չեն կայացել տարբեր պատճառաբանությամբ։ Հակակոռուպցիոն դատարանում այսօր կայանալու է նախկին ոստիկանապետի կնոջ գործով նիստը։ Վլադիմիր Գասպարյանը Սուսաննա Գասպարյանին 2000-2010 թվականներին պաշտոնի է նշանակել ռազմական ոստիկանությունում։ Կինը երբևէ աշխատանքի չի ներկայացել։ Նրան որպես աշխատավարձ վճարվել է 17 միլիոն դրամ։ Դատարանը նաև քննելու է Սերժ Սարգսյանի եղբոր դստեր ապօրինի ունեցվածքի բռնագանձման հայցը։ Անիլյովայի Սարգսյանը բանկում 744,000 դոլար ավանդ ունի, որի ծագումը նստ դատախազության անհայտ է։ Դեկտեմբերի 10-ին ոստիկանությունը ներկայացել Երևանի բնակիչ 19-ամյա Ռուբենը, որը հետախուզվում էր հոկտեմբերի 12-ին Երևանի Էրեբունի ամրոց գարեջրատան մոտ կրակոցների գործով։ Երիտասարդը կանանավորվել է։ Ռեստորանի մոտ վիճաբանություն էր եղել մեքենայի կայանման հարցով, երկու անձանց ծեծել էին, նաև կրակոցներ արձակել։ Ըստ տարածված տեղեկությունների ծեծ կրտուքին մասնակցել են Վլադիմիր Գասպարյանի թիկնազորի նախկին պետ Արշակ Հակոբյանի մերձավորները։ Նոյեմբերի 24-ին ժամը 8:45-ին աստղիկ բժշկական կենտրոն հրազենային վնասվածքով Փարակարծի 30-ամյա մի տղամարդու էին տեղափոխել։ Պարզվել էր, որ ժամը 7:30-ին անհայտ անձը մոտեցել էր Երևան Արմավիճ ճանապարհին Փարակար գյուղի հատվածում ճամփեզրին կայանված Ford Magnish-ի մեքենային և բացելով առջևի դուռը կրակել էր վարորդի ոտքերին։ Քննչական կոմիտեի տվյալներով նոյեմբերի սկզբին Փարակարծին Երևանի քաղաքապետարանի մոտ մեքենան վարելու հարցի շուրջ վիճել էր Երևանցի 28-ամյա երիտասարդի քրոջ որի ընթացքում փոխադարձ հայհոյել էին իրար։ 28-ամյա Երևանցին էլ որոշել էր դանակահարել ու գնդակահարել քրոջը հայհոյած անձին։ Նրան ձերբակալել են երկու ընկերներին որոնում են։ Քննչական կոմիտեի փոխանցմամբ 48-ամյա տղամարդը 2021 թվականին Իրանի մի քաղաքացուց 975 գրամ մեթամֆետամին էր գնել։ Հմրանյութի մի մասը 26-ամյա որդու օժանդակությամբ վերջինիս միջոցով պարբերաբար փոխանցել ու իրացրել է Երևանի մեկ այլ բնակչի ու իր սանիկին, իսկ 960 գրամը պահել էր Վիլնյուսի փողոցի շենքերից մեկի նկուղում։ Օր և որդու դեմ քրեական վարույթի նախաքննություն ավարտվել է, նյութերն ուղարկել են դատախազին։ Երևանի Կիևյան փողոցի կանգառներից մեկի մոտ տղամարդու է հայտնաբերվել։ Ոստիկանությունը միջադեպի մասին ահազանգը ստացել է ժամը 15:25-ի սահմաններում։ Նախնական տեղեկություններով տղամարդը հանկարծամահ է եղել։ Նշվում է, որ մահացածի ինքնությունը դեռ հայտնի չէ։ Ոստիկանության հրազդանի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1963 թվականին ծնված Արկադիա Հարությունյանը։ Արկադիա Հարությունյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության հրազդանի կամ մոտակա բաժին կամ զանգահարել նշված հեռախոսահամարներով։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ֆինանսավարկային և մտավոր սեփականության ոլորտում կատարվող հանցագործությունների դեմ պայքարի բաժնում ստացված տեղեկությունների հիման վրա իրականացված ստուգողական գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ սահմանափակ պատասխանատվության ընկերություններից մեկի տնօրինությունը կամ իրավասու անձինք առանց հատուկ թույլտվության ընկերությանը պատկանող ՍԻՍ բնակավայրի հասցեներից մեկում նոյեմբերի սկզբից մինչ օրս ծկնաբուծարան կառուցելու պատրվակով իրականացրել են ապօրինի ընդերկօգտագործում։ Արդյունքում ապօրինի արդյունը հանել են շուրջ 510 բեռնատար ավազակոպճային խառնուրդ, տեղափոխել ընկերությանը պատկանող ավազի լևացման և տեսակավորման կետ, ապա իրացրել տարբեր ընկերությունների, պետությանը պատճառելով առանձնապես խոշոր չափերի 15 միլիոնից ավելի վնաս։ Առելևույթ հանցանքի մասին կազմված հաղորդումն ու կիսփաստաթղթերն ուղարկվել են քննչական կոմիտե, քրեական վարույթ նախաձեռնելու հարցը որոշելու։
Դեկտեմբերի 6-ին ոստիկանության աշտարակի բաժնում հաղորդում էր ստացվել, որ մի տղամարդ Ագարակ գյուղի առևտրի կետերից մեկում կեղծ թղթադրամ է իրացրել։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ տղամարդը Արմավիդի մարզի Հուշակերտ գյուղի 39-ամյա բնակիչ է։ Ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում նա ներկայացել է բաժին և հայտնել կատարվածի մասին։ Տղամարդը և դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արագածոտնի մարզային քննչական վարչություն, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններն իրացնելով դեկտեմբերի 6-ին ժամը 19-ի սահմաններում Թայիրով գյուղի մայրաքաղաքային փողոցում հայտնաբերել թմրանյութ պայլու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել եւ բաժին են տեղափոխել Արմավիր քաղաքի 51-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են հապ, ծալովի դանակ եւ ներարկիչ։ Տղամարդը հայտնել է, որ հայտնաբերվածը սուբուտեքս է, որը գնել էր Telegram-յան ալիքներից մեկով։ Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ մայրաքաղաքի 37-ամյա մի բնակիչ Էջմիածնի գործարաններից մեկի իր աշխատասենյակում ապօրինի զենք զինամթերք է պահում։ Նույն օրը նշված հասցեի զննությամբ հայտնաբերվել են AK-74 ինքնաձիգ և 7.62 մմ տրամաչափի ինքնաձիգի 476 փամփուշտ։ Դեպքերի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Դեկտեմբերի 5-ին կեսգիշերից 40 րոպե անց ոստիկանության վաղարշապատի բաժնում հաղորդում ստացվեց օպերատիվ կառավարման կենտրոնից։ 102 զանգահարած 33-ամյա երիտասարդը հայտնել էր, որ իր Nissan տաքսու մեջ անծանոթ ուղևորը իրեն դանակահարել է հափշտակել հեռախոսու փող, ինքն էլ գտնվում է Մեծամորի հիվանդանոցի մոտակայքում։ Մինչ օպերատիվ խումբը տեղ կհասներ, վաղարշապատի բաժնում ստացվեց նաև հիվանդանոցի հաղորդումը։ Արմավիդի մարզի Արշալույս Մեծամոր հատվածից Մեծամորի շտապօգնության խումբը որովայնի կտրասցակած վիրավորում ախտորոշմամբ երիտասարդին տեղափոխել էր ժողովնության։ Իրավապահներին երիտասարդը հայտնեց, թե անհայտ անձը Արմավիրի մարզի Օֆտամեջ գյուղի շուկայի մոտ կանգնեցրել է իր ավտոմեքենան Արշալույս գյուղ գնալու նպատակով, սակայն ճանապարհին դանակով սպառնացել եւ հարվածել է իրեն, պահանջել եւ վերցրել 8000 դրամ բջջային հեռախոս ու դիմել փախուստի։ Եվ այնուամենայնիվ երիտասարդի պատմածի մեջ կասկածելի կետեր կային։ Ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ եւ պարզվեց, որ երիտասարդն ինքն է իրեն հասցրել մարմնական վնասվածքը, իսկ այդ ծայրահեղ արարքի պատճառը ֆինանսական անելանելի վիճակն էր։ Տերերի ուշադրությունը իրենի շեղելու նպատակով նա նախապես հետը վերցրել էր դանակ և ձևացնելով, թե իբր ենթարկվել է ավազակային հարձակման, վնասել էր իրեն։ Իդեպ հանցագործյան գործիք դանակը հայտնաբերվել է Արշալույս գյուղի դաշտում։ Պարզվել է նաև, որ բջջային հեռախոսն էլ երիտասարդն անձամ գրավադրել է Կոտայքի մարզի Զովունի գյուղում գտնվող մի ընկերությունում։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Օրերս Շիրակի մարզի պարեկները Երևան-Բավրա ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Աբովյան քաղաքի 32-ամյա բնակչի վարած Peugeot Magnish-ի ավտոմեքենան։ Համաքաղաքացի ուղևորը պարեկներին հայտնել է, որ մոտը թղթե փաթեթով թմրանյութ ու կաթուցիչ կա։ Տղամարդիկ ձերբակալվել ու տեղափոխվել են ոստիկանության ԱՆԻ-ի բաժին, իսկ մեքենան բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Ուղևորի մոտ հայտնաբերվել է կանեփանման զանգված և մոխրացած հետքերով կաթուցիչ։ Նա հայտնել է, որ թմրանյութը պատրաստել է վայրաջ բույսերից անձնական օգտագործման համար։ Դեկտեմբերի 6-ին Գեղարքունիքի պարեկները Սևան քաղաքի Նաիրյան փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել են 27-ամյա մի երիտասարդի վարած ՎԱԶ 21440-ը։ Սրահի տեսանելի մասում նրանք նկատել են մոխրացած տեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ։ Վարորդը և ուղևորը թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել են ոստիկանության Սևանի բաժին, իսկ մեքենան բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Արմավիրի մարզի պարեկները դեկտեմբերի 6-ին Էջմիածնի Զվարթնոց թաղամասում ստուգման նպատակով կանգնեցրել են Արագածի 26-ամյա բնակչի վարած Սամադ Մագնիշի ավտոմեքենան։ Վարորդը կասկածելի վարքագից է դրսևորել։ Պարեկները թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով նրան ձերբակալել ու տեղափոխել են ոստիկանության Վաղարշապատի բաժին, որտեղ խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգվածով փաթեթ։ Երիտասարդը հայտնել է, որ հայտնաբերվածը թմրանյութ է։ Բոլոր դեպքերի հանգամանքները նախաքննության պարզվում են։